Երբ ինձ ասում են, որ ցանցային բիզնեսը չի աշխատում, ես չեմ վիճում մարդկանց հետ։ Ես ընդամենը տալիս եմ վեց հարց։ Առաջին. իսկ դու բիզնեսով ես զբաղվել, թե ապրանք ես վաճառել։ Երկրորդ. իսկ դու ամենօրյա գործողություններ կատարե՞լ ես, թե ցանկությունով ես աշխատել, մի օր աշխատել ես, մի քանի օր չես աշխատել, հետո նորից աշխատել ես, նորից չես աշխատել։ Երրորդ հարց. իսկ դու ունեցե՞լ ես բազում մերժումներ, թե հենց առաջին մերժումից հրաժարվել ես բիզնեսից։ Չորրորդ հարց. իսկ դու քննարկե՞լ ես հարցերը նաստավնիկիդ հետ, թե մենակ ես որոշումներ կայացրել։ Հինգերորդ հարց. իսկ դու վերաբերվե՞լ ես այս բիզնեսին, ինչպես կվերաբերվեր յուրաքանչյուր բիզնեսին, և տվե՞լ ես հնարավորություն այս բիզնեսին 2-3 տարի աշխատելու համար, ինչպես յուրաքանչյուր բիզնեսին են տալիս 2-3 տարի, որպեսզի բիզնեսը ոտքի կանգնի։ Եվ վերջին հարցը. իսկ ի՞նչ դիրքորոշում ես ընտրել այստեղ, վարձու աշխատողի, թե ձեռնարկատիրոջ։ Դե ուրեմն իմացեք, ցանցային բիզնեսը աշխատում է, չի աշխատում թույլ դիրքորոշումը և չի աշխատում վարձու աշխատողի մտածելակերպը։